Բոլորս էլ գիտենք, որ տղամարդիկ սիրում են աչքերով, իսկ կանայք ականջներով։ Այդ իսկ պատճառով տղամարդիկ իրենց համար ընկերուհի կամ կին ընտրելիս ուշադրությունը առաջին հերթին դարձնում են արտաքինի։ Ընդ որում կարևոր չի, որպեսզի այդ կինը համապատասխանի գեղեցկության ստանդարտներին, կարևորը իրեն հետ տևի, միգուցե հարուստ հագնվի, մի խոսքով լինի իր իսկ լավագույն տարբերակը, որքանով որ հնարավոր է։ Իսկ կանայք սիրում են ականջներով, այդ իսկ պատճառով նրանք ուշադրություն են դարձնում կոմպլիմենտներին, ձայնի տեմբրին, հաճելի խոսքերին։ Բայց բոլորս էլ հասկանում ենք, որ սա իլյուզիա է, պատրանք, որովհետև նախ գեղեցիկ արտաքինի մեջ կարող է թաքնված լինել շատ տգեղ հոգի, եւ իսկ գեղեցիկ բառերի մեջ գեղեցիկ բառերը կարող է փաթեթավորված լինեն տգեղ մտածելակերպով, ագրեսիվ ինչ-որ վարքով։ Այդ իսկ պատճառով ես ձեզ խորհուրդ եմ տալիս չխաբնվել ոչ արտաքին տեսքին, ոչ էլ գեղեցիկ ձայներին, լսեք ձեր սրտին, եւ ես վստահ եմ, որ դուք կարող եք։